Բայց ինչ ենք ասում ենք, բան, հա, գիտենք ինչ մթնոլորտում ենք ապրում։ Ասենք վերջին բանը, այդ հարձակումը, վերջին պատարագի ժամանակ, որտեղ ես ձեզ տեսա այդ, հա, մենք տեսանք այդ պատարագի ժամանակ մենք տեսանք ավազակային հարձակում։ Նորից այդ ավազակային հարձակմանը օգնում էին ոստիկանները։ Հա։ Ասենք, եթե ոստիկանները հատուկ մի հատ միջանցք չբացեին, հա, այդ մի քանի 300 մարդու համար միջանցք չբացեին դեպի դուռը, նրանք էդ էլ չէին կարողանալ, որովհետև այդ դռան շուրջը կանգնած էին հազարավոր մարդիկ, որոնք գոռում էին վեհափառ, եւ եկել էին եւ աջակցում էին ցույց տալի վեհափառին, բայց 300 մարդը կարողացան, հասկանալ է, չէ՞ ոնց, ոստիկանության աջակցությամբ, այսինքն դուբինկեքով իրանց բաները, այդ ճանապարհը բան են, բացել են, իրանք եկել են, սկսել են հարվածել ոտներով, չգիտեմ ոնց, բան, այդ դռանը, որը որ ինքնին ոչ միայն հոգևոր արժեք է, այսինքն դրանք սա ինչ է, վիկինգներ են, մոնղոլ թաթարներ են, ով են, ես ներսում էի կանգնած, մի հատ զարմանալի պատկեր էր դա ինձ համար։ Այն բանը վիկինգ սերիալները հիշում եք, բանում են Անգլիայում, որ այդ մարդիկ բանա աղոթում են եկեղեցում, ինչ որ մարդիկ գալիս են, դռները ջարդում են, բան մտնում են։ Էս էր, լավը ժողովուրդը բան արեց, հակահարված տվեց, դրանց հետ մղեց, բայց այդ ավազակային հարձակումը ով արեց։ Ասենք ոնց կարող էր այդպեսի բան կատարվեր քաղաքակիրթ ժողովրդավարական երկրում, որը հարգում է կրոնի ազատությունը եւ իր ինստիտուտները։ Ոնց կարող է այդպեսի բան պատահի։ Դա բարբարոսներ են, վանդալներ։ Այս իշխանությունը բարբարոսների ու վանդալների իշխանություն է։